Բարև ձեզ, առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Դե ինչ, այսօր մեկնարկեց նախագահական ընտրությունների պաշտոնական քարոզարշավը։ Քարոզարշավը բնականաբար քարոզարշավի մասնակիցները, նրանց քայլերը եւ մասնակցությունը այս ընտրաշավին կլինեն նաեւ մեր ուշադրության կենտրոնում։ Մեկ անգամ եւս ուզում եմ հիշեցնել, որ այսօրվանից բոլոր տեխնացուներն անվճար եւ վճարովի եթերաժամանակ կունենան Հայաստանի հանրային հեռուստատեսությունում եւ ռադիոյում։ Ընտրական օրենսգրքի համաձայն տեխնացուները կարող են օգտագործել 60 րոպե անվճար եթերաժամանակ հանրային հեռուստատեսությունում, 120 րոպե հանրային ռադիոյում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում կայացած վիճակառության արդյունքներով հունվարի 21-ին առաջին անվճար եթերից օգտվել է տեխնացու Պարուհի Հայրիկյանը։ Պարուհի Հայրիկյանը կօգտվի նաև մեր ծրագրի ընձեռաց հնարավորությունից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Առաջին օրը, առաջին ելույթը։ Ես չեմ հասցրել դիտել այդ վճարովի եթերաժամին ձեզ տրամադրված ելույթի հնարավորությունը։ Ինչ հեշտադրում է կարել, ինչից է սկսել։ Գուցե անբնական տարօրինակ կարող եմ ասել, ես պատմել եմ 1969 թվականի, երբ ես 20 տարեկան էի, մի դեպքի մասին, երբ ինձ հետ առերեսման բերեցին ընկերոջս, ում շատ էի հավատում, բայց առաջին իսկ վարկյաններից տեսա, որ ինքը ընկճված է, նույնիսկ հայացքներից փախցնում, բայց ես գիտեի, որ ինքը կարքին մարդ է, ուղղակի ինչ-որ բան տեղի է ունեցել, բայց եւ ես փորձեցի օգնել իրեն ու ստացվեց։ Մի վարկյան որսալով քննիչներից ուղղակի գողանալով այդ վարկյանը ասացի, լսիր, ես գիտեմ դու նույն մարդն ես, քեզ սրանք ուզում են համոզել, որ դու մատնի չես, բայց իրականում այդպես չի, ես գիտեմ ինչպես է պատահել, որ դու ցուցմունքներ ես տվել, դու քեզ մի համարի կորած մարդ։ Իր աչքերը փայլեցին, մեջքը ուղղվեց եւ դրանից հետո մենք դարձան 5 ընկերներ ու ինքը երկար տարիներ իմ հիմնական զինակիցներ։ Այսօր մեր ժողովուրդը նույն վիճակում է, պետք է ժողովրդին օգնել մեջքներն ուղղելու եւ վկայ կոչելով Հանտերյանի։ Գերված ենք մենք, ոչ ստրուկ, գերված մի արծիվ, բոլոր մարդկանց, ովքեր տնտեսական պայմանների պատճառով վերցրել են ընտրակաշարք եւ իրենց կոտրված են համարում, նրանց կոչ եմ արել, հավատալ, որ դա ժամանակավոր բան է, որ ամեն ինչ մեր կյանքում կախված է մեզնից եւ մենք միասին կարող ենք ուղղել մեր մեջքը ու արժանապատվորեն շարունակել մեր կյանքը։ Իսկ ով է եղել այդ ընկերը, անունը ասել եք։ Գիտեք, քանի որ մի քիչ ոչ դրական պահի մասին եմ խոսում, ես անունը չեմ տալ։ Լավ։ Իսկ ինչ ենթատեքստ ունի այդ պատմությունը։ Ենթատեքստն այն է, որ դա ընդունված աշխատելաձև էր, ինչպես ժամանակին այդ ընկերոջս էին կոտրել եւ կոտրել էին նրան համոզելով, որ դու գիտես, դու տես արդեն քոխուց ընկերոջը բան ես ասել, դու արդեն մատնի չես, արի ինչի վերջ մատնիր, բայց ես տեսնում եմ, որ ինքը մինչև վերջ չի ասել։ Օրինակ ինքը չէր ասել, որ մենք ազգային միացյալ կուսակցության մարդիկ ենք։ Այսօր մարդկանց մեծ մասը հարցումներանը ընթացքում նկատում ենք, որ իրենց համարում են կոտրված, այսինքն մի անգամ բարոյական անթույլատրելի բան թույլ տված մարդիկ։ Այդ մարդկանց ոչ թե պետք է ասել դուք ծախու եք կամ ավելի խիստ խոսքերով, այլ ասել երևույթը, ոչ երևույթը, բայց դուք լավն եք, դուք աստծո ստեղծածն եք, մենք դες հավատում ենք, իրար սիրում ենք, միասին կուղենք մեր մեջքը եւ թույլ չենք տա, որ մեզ ինչ որ օլիգարխիկներ իրենց տված կոպեկներով օգտագործեն։ Այսինքն դասական ընտրաշավ է սկսվել, մեկնարկից կարելի է այդ ընդհանրությունը անել։ Դե իմ ասածը մի քիչ այլ բան էր, ես իմ գովեզդով չէի զբաղվում, այլ օգնում էի մարդկանց նախ եւ առաջ վերագտնել իրենց։ Հետո իհարկե բնականաբար ինչպես բոլոր տեխնացուները, գուցե նրանցից ավել կամ պակաս, ես էլ պիտի ստիպված լինեմ ասել ես։ Հարասարակ այսօր կարելի է մտնոլորտի մասին ինչ-որ բան ասել։ Ցավոք սրտի բացասականից սկսեմ, որպեսզի դրականով ավարտենք, ցավոք սրտի մարդկանց մեջ, մանավանդ պետական համակարգում որևէ աշխատանք զբաղեցնող մարդկանց մեջ շատ մեծ է վախը։ Հարցումների ընթացքում ախր ի՞նչ կապ ունի այդ հարցումը։ Սովորական հարցում են անցկացնում, ում կտակ ձեր ձայնը, խորհրդարանականին ու եք տվել, ասում է, չէ, ես աշխատում եմ, աշխատանքից ինձ կզրկեն, ինձ մի հարցրեք, եւ այդպես շատ մեծ քանակությամբ։ Դա պատիվ չի բերում մեզ բոլորիս, նաև իշխանավորներին, իսկ դրականը այն է, որ իսկապես կա խոսքի ազատություն եւ փառք։ Մտածում եք, որ իշխանությունը հավեկել է այդ մարդկանց։ Չէ, չեմ կարծում, որ ուղղակի հավեկել է, բայց այնպիսի պայմաններում են այդ մարդիկ հայտնվել, ըստ երևույթին, որը կարող է հանգեցնել նաև դա փոխում է ձեր մարտավարությունը, ռազմավարությունը։ Ես ուղղակի փորձում եմ օգնել, առանձնապես բան չի փոխում, մարդկանց հետ խոսել այն խնդիրների մասին, որ իրենց համար թվում են ծանր ու դժվար, եւ ասել, որ դա հաղթահարելի հարց է։ Ի վերջո, ընկերներից մեկը առաջարկում էր, դու դիմիր մարդկանց, ասա, եկեք ձեր կյանքում 1 ժամ ապրեք, այնպես ինչպես Հայրիկյանն է ապրել 18 օր։ Ես դա չուզեցի, որովհետեւ առանց այն էլ վարձկան հոգեբաններ կան, որ ասում են Հայրիկյանը իրեն ֆետիշացնում է, բայց փաստ է, ես 18 տարի ոչ մի բանի առաջ չեմ ընդգրկել, ուրեմն մարդկանց պիտի օգնել, ասել, գիտեք, ձեր աներիքը բացառիկ մի բան չէ, ձեր հայրենակիցը այդպեսի մի բան արել է։ Մի օր ձեր կյանքում
մի օր այդ ընտրության օրը ամեն ինչ մի կողմ դրեք, ապրեք ազնիվ արժանապատիվ կենսակերպ։ Մենք այս մասին կարծեմել ենք խոսել, այսինքն գլխավոր շեշտադրումը պիտի լինի այն, թե դիտեք Հայրիկյանի կենսագրությունը, Հայրիկյանի պատմությունը, և ըստ այդմ որոշեք, նա Հայաստանի Հանրապետության նախագահ ինչպիսի թեկնածու է։ Գիտեք, բոլորին է դա վերաբերում, չէ՞ որ ամեն մարդ ներկայանում է իր կենսագրությամբ, այլ մարդը ներկայացնելու այլ բան չունի, եթե անգամ գործերի մասին խոսի, դա իր կենսագրության մասն է կազմում։ Հասկանալի է, բայց այսօրվա ընտրողին և պարոն Հայրիկյանին ճանաչող քաղաքացին հետաքրում է նաև, թե պարոն Հայրիկյանը ինչ հարկային ծրագիր է առաջարկում, տնտեսության մեջ ինչ փոփոխություն է առաջարկում, արտաքին դիվանագիտական հարաբերություններում ինչ կոնցեպցիաներ է առաջարկում, մի խոսքով արդեն ժամանակակից սկզբունքների, կարոզարշավային սկզբունքների դաշտ եմ ես ձեզ բերում, դուք դրան դեռ ցույց չեք տալիս, պատրաստեք թե ոչ, ինչ հետո եք անելու։ Ոչ միայն ցույց չեմ տալիս, այլ ես կարևորագույնի մասին խոսել եմ, արտաքին քաղաքականություն, հարևանների հետ միջազգային իրավունքի հիման վրա բարիդրացիական հարաբերությունների հաստատում երբեմն պարտադրանքի ճանապարհով և Հայաստանի քաղաքացուն երկրի տերը դարձնելու պահով։ Դրանք ես մատուցել եմ նաև կատարյալ ժողովրդավարության առաջին պահին, կարող է թվալ, թե բայց ինչ կապ ունի ժողովրդավարությունը իմ սոցիալական վիճակի հետ։ Բայց խնդիրն այն է, որ դու չես քո ճակատագրի տերը, դրա համար մեկը մաքսատուրք չվճարելով դառնում է մուլտիմիլիոնատեր, մեկը հարկերից խուսափելով դառնում է մուլտիմիլիոնատեր, որտեղ ինքը գործարքի մեջ է այդ հարկերը վերցնողից և պատժողի հետ։ Եվ դու երբ որ երկրի տերը դառնաս, դու քո քեզ վերաբերող հարցերը ոչ թե մեկ պահով կարգի կբերես, ոչ թե մեկ անգամ քո կենսաթոշակը կբարձրանա կամ ուսուցչի ու զինվորականի աշխատավարձը, այլ դու կարողանաս իսկապես քեզ ներկայացնող ներկայացուցչական մարմնի միջոցով վերահսկել։ Բայց մի բան էլ պիտի ձեզ ասեմ։ Դուք գաղափար եք առաջարկում, ոչ թե հաշվարկ կոնկրետ կողմ։ Ես առաջարկում եմ արմատական լուծում։ Իսկ նրանք, ովքեր, գիտեք, նրանք, ովքեր այսօր են լուծումներ սպասում, նրանք, ովքեր անիրազեկորեն չեն լուծում սպասողները, իրավունք ունեն այսօր լուծումներ սպասելու։ Բայց դու չպետք է այդ մարդուն խաբես, օրինակ, ասել, որ ես դառնալով նախագահ կանեմ ես ինչ բանը։ Գիտեք, շատ հասարակ խապելը լավ զենք է այս դեպքում։ Շատ հասարակ բան է, ցանկացած, օրինակ, մարդ կա, իրեն քաղաքագետ է համարում, լուրջ գործիչ, և ասում է, ես վարչապետ կնշանակեմ ես ինչ մարդուն։ Դուք ինձ երբևէ լսել եք, որ ես ասեմ նախագահ ընտրվելու դեպքում, ես այս մարդուն նշանակում եմ վարչապետ, որովհետև ես Կարոզաշավը ունի շոուի էլեմենտ, դրանք այդ շարքից են։ Բայց սահմանադրությունից եթե հասկանում ես, դու պիտի հասկանաս, որ այդ հարցը, դուք այդ էլեմենտներից չեք օգտվելու։ Գիտեք, ստի բերած օգուտը շատ կարճ օգուտ է։ Ես իմ ամբողջ կյանքում օգտվել եմ արմատական սկզբունքային դրոշից։ Շոուն լավ ասմունք էլն է, ես բարձր գիտելիքների տել մտավորական եմ, մի շարք այդ կարգի բաներ, չէ, շոուն բնականաբար դա պիտի արվի, բայց երբ դու նախընտրական քարոզարշավի ընթացքում ասում ես մի բան, որը քո նախագահի իրավասությունների մեջ չի մտնում, օրինակ տնտեսական այսպիսի քաղաքականություն կվարեմ, իղբար դու սովխոզի տնորեն չես ընտրվում, դու ընտրվում ես պետության նախագահ, նախագահ, որի իրավասություններն ու լիազորությունները շատ հստակ ուրվագծված են, տնտեսությամբ զբաղվում է վարչապետը, նախագահը կարող է սկզբունքային վերաբերմունք հանդես բերել, Հայաստանի տնտեսական քաղաքականությունը ամրագրված է ոչ միայն ազատականություն, սահմանադրության օրենքներով, այլ Հայաստանի միջազգային պարտավորություններով, խոսքը մնում է այդ պարտավորությունները կատարելուն, նպաստելուն, բայց որ ես նոր քաղաքականություն պիտի որդեգրեմ, օրինակ քաղաքականության, ասենք, բյուջեի մեջ փոփոխություններ կատարեմ, պիտի ամեն մարդ հասկանա, որ դա անում է պարլամենտական մեծամասնությունը։ Ես ասում եմ, հասկանալով այդ դժվարությունները, ես գնալու եմ, որտեղ հավատում եմ, որ խոսքի ուժով ես պարլամենտական մեծամասնության հետ հայտարարի կգամ, բացատրելով նրանց, որ այն, ինչ ես առաջարկում եմ, շահեկան է նաև իրենց զավակների համար։ Այնուամենայնիվ, ունեք զինատեսակ, որը պիտի օգտագործեք կուլմինացիային, այսպես կոչված։ Այո, առաջին զինատեսակս այսօր օգտագործեցի, դա խոսքն է ուղղակի ուղղված մարդուն, օգնելու նրան ձերբազատվելու բարդույթներից, վերջին զինատեսակս ուղղված կլինի կոնկրետ մրցակիցներից, մի մասը ասում եմ, բայց հիմնական բանը ես պահել եմ վերջի համար, դա մարտավարական գաղտնիք էլ չէ, ինչ-որ նրբերանգներ մատուցում եմ, բայց կա մի բան, որից հետո ինձ հետ չհամաձայնելը կնշանակի խայտառակ պարտություն, իսկ ինձ հետ համաձայնելը կնշանակի դու ճիշտ ես, ես քեզ պիտի սատարեմ, միասին ես երկիրը դարձնենք շեն երկիր։ Բայց մի քիչ ամբիցիոր չի, երբ դուք ասում եք եկեք մտեք իմ ծրագրերի տակ, ոչ թե ես կամ միայն։ Չեմ ասում, ես ասում եմ նաև մյուսը, երբ ես ասում եմ եկեք մտեք իմ ծրագրերի տակ, դրան զուգահեռ ասում եմ, եթե դուք երաշխիքներ ունեք, կտակ երաշխիքներ, որ այդ ծրագրերին հավատարմորեն կծառայեք, ապա ես պատրաստ եմ ձեզ հետ աշխատել,
պատրաստ եմ ձեզ հետ աշխատել, մանավանդ որ ես այդ փորձը ունեմ, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Հրանտ Բագրատյանը, ոչ Ռաֆի Հովանեսյանը, բոլորին էլ հարգում եմ և լավ հարաբերությունների մեջ եմ, իրենց կենսագրության մեջ չունեն հրաժարվելու և իրենց տեղը մեկ ուրիշին զիջելու այդպեսի երևույթ։ Իսկ ես դա արել եմ 96 թվականին, լինելով 91 թվականի երկրորդ դեմքը, ես շատ հանգիստ հանել եմ, որպեսզի մենք կարողանանք միասնաբար իրականացնել։ Հիմ ուզում եմ ասել, եթե մեկը պիտի ասի ես կանեմ, գոնե ինքը պիտի ապացուցի, որ մի անգամ էլ արել է։ Իսկ ես դա արել եմ։ Պարոն Արիկյան, դուք խորհրդարան չհաջողվեց մտնել կամ չփորձեցիք էլ։ Հիմա փորձում եք միանգամից նախագահ դառնալ։ Ես ըստ էության բարդ հարց եմ տալիս, որովհետև քաղաքագիտորեն դա հասկանալի չի, եթե քաղաքական գործիչը պասիվ է քաղաքական կյանքի մի փուլում, մյուս փուլում ակտիվ է ընդվորում, հավակնում է նախագահ դառնալ և վստահեցնում է, որ իրանից բացի ոչ չի կարող այդ պոստը զբաղեցնել։ Դուք այդ հակասությունը էլի քաղաքագիտորեն ինձ կբացատրեք։ Սկսեմ նրանից, որ ես չեմ ասում ինձնից բացի ոչ ոք չի կարող զբաղեցնել։ Ես ասում եմ, որ ժողովրդի համար այնքան շահեկան չի լինի, եթե ինձնից բացի որևէ մեկը զբաղեցնի, որովհետև եթե ներկայիս նախագահը զբաղեցնի, նա արդեն 5 տարի զբաղեցրել է այդ պաշտոնը, և մենք չենք տեսել որևէ իական առաջընթաց, իսկ մյուսները պարզապես չեն կարողանա այդ պաշտոնում աշխատել, որովհետև այդ պաշտոնը քաղաքական լուրջ լծակներ չի տալիս, նա տալիս է բարոյական քաղաքական լծակներ, որոնցով ես աշխատել եմ, իսկ իրենք երբևէ չեն աշխատել, իրենք աշխատել են միայն պաշտոնով, այսինքն պաշտոնի ընձեռած հնարավորություններով։ Եթե նայում ենք, մենք տեխնատուների ցուցակին ենք նայում, ապա դուք կտեսնեք, որ նրանք իրենց կենսագրություններում ներկայանում են իրենց զբաղեցրած պաշտոններով, ես առած գործերով։ Հիմա դուք ասում եք, հասկանալի է, պարոն Հակյան, բայց ես հարցնում եմ, դուք ձեր պիտի ավելի դիպուկ բառեր օգտագործեմ, ձեր թափը չներեց խորհրդարանը մտնելու, հիմա այդ թափը ինչու պիտի ների նախագահը։ Ուրեմն խոսք այնքան թափին չի վերաբերում։ Խոսքը վերաբերում, եթե ես համոզված լինեի, որ վերջին խորհրդարանական ընտրությունները կանցկացվեն խոսքի այն ազատությունների պայմաններում, ինչում որ նրանք անցան, այսինքն մենք ունեցանք իսկապես առաջընթաց ու ձեռքբերում, անպայման կառաջադրվեի և անպայման իմ թիմով կլինեի խորհրդարանում, չեմ ասում մեզ տեղ կզբաղեցնեի, բայց եղածներից ոչ պակաս, ես իսկապես հիացած եմ, երբ ես տեսնում եմ ընտրակաշարքի ինչ չափերով է կիրառվում, ես մտածում եմ դա խայտառակությունը, այդպիսի ընտրություններին մասնակցել ուղղակի անհեթեթություն է։ Իսկ երբ տեսա այդ պահը, որ իսկապես ափսոսացի, որ պետք էր այնտեղ մասնակցել, դուք մոտավորապես ինձ ասում եք այն, ինչ ես ժամանակին մի թեկնածու էի ուղում, որ ասում է, այս մարդը քաղաքականությունից ոչինչ չի հասկանում, Հայաստանում որոշիչը խորհրդարանական ընտրությունները, խորհրդարանականին չմասնակցեց, հիմա մասնակցում են նախագահականին, կարծելով, թե դրանով ինչ-որ բան կարող անել։ Ես շատ լավ հասկանում եմ, որ նախագահական ընտրությունները չեն հիմնականը Հայաստանի պայմաններում։ Ժամանակին իմ նախաձեռնած սահմանադրական բարեփոխումների արդյունքում պարլամենտական մեծամասնությունը ավելի մեծ դերակատարություն ունի, շատ ավելի մեծ, քան նախագահ։ Մեզ մոտ նախագահ, եթե պարլամենտական մեծամասնության ներկայացուցիչը չէ, ինքը ընդամենը Անգլիայի թագուհի է։ Պարոն Արիկյան, դուք էլ լսած կլինեք, որ շատ է ասվում, հատկապես վերլուծաբանների կողմից, որ այս ընտրաշավը մրցակցային մթնոլորտով չի փայլում, թույլ է նախորդների հետ համեմատած, դե մրցակցային… Այս նախագահը դա հերքեց, նախագահն ասեց այդպես չի։ Դուք էլ եք ասում այդպես չի։ Իհարկե այդպես չի, մի անգամից պատասխանեմ, աշխարհի որևէ երկրում, երբ օրվա իշխանավորը իշխանական լծակներ օգտագործելով մասնակցում է ընտրություններին, նա 30% արդեն 20-ից 30% ավելի ձայներ ունի, դա իր ձայները չեն, դա պաշտոնի ձայնն է, եթե այդ հանում ենք, կատարյալ մրցակցային պայքար է։ Մյուս կողմից աշխարհի շատ քիչ երկրներում են երկրի անկախության առաջնորդը, երկրի ազատագրման առաջնորդը մասնակցում ընտրություններին, այդ տեսակետից նույնպես մրցակցային չէ, մյուս բոլորը անկախ նրանից, տեսեք, ես տվյալ դեպքում չեմ խոսում քաղաքացիների վերաբերմունքի մասին, ես խոսում եմ անաչառ, առարկայորեն, ոչ ենթակայական ընկալումներով, կողքից նայողի համար, ես օրինակ հանդիպել եմ եվրոպական երկու պատվիրակների և տեսել եմ իրենց վերաբերմունքը ու նույնիսկ մասնավոր մտքերի փոխանակության ժամանակ, մոտավորապես այսպես, որ ձերպես թեկնածու կա ընտրապայքարում և հետաքրքրական է, որովհետև իրենք գիտեն, օրինակ Լեհաստանի օրինակը, գիտեն Չեխիայի օրինակը, այնպես որ իսկապես անմրցակցային է մի դեպքում, քանի որ մասնակցում է ազգային ազատագրական պայքարի առաջնորդ և հայ իրականության մեջ ներդրում կատարած
մնայուն ներդրում կատարած մարդ, մյուս կողմից մասնակցում է երկրի նախագահը առանց պաշտոնից հրաժարվելու։ Ինքը հաղթական կարող էր համարվել, եթե առանց այդ պաշտոնի ունենար տոկոսներ։ Այդ առումով լսել եք նաև ձեզ հասցեագրված քննադատությունը։ Որ առումով? Այդ առումով լսել եք նաև ձեզ հասցեագրված։ Հա, դուք նկատում եք վարձու հոգեբանների մի քանի հոգեբանների փորձիկները, փորձել չեմ ասում։ Դրանք վարձու հոգեբանիկներ են, որ անտեսում են, որ նախագահական ընտրությունների ժամանակ բոլոր տեխնատուներն ասում են ես։ Չգիտես ինչու՞ նրանց իմ եսը մի քիչ ճոռոմ է թվացել։ Ոչ թե իմ եսն է ճոռոմ, այլ իմ կենսագրությունն է ավելի գործուն, ավելի ազդեցիկ, ավելի արդյունավետ մեր ժողովրդի համար։ Դուք ասացիք տեխնատուների հետ հարաբերություններ ունեք, այս ընթացիկ հարաբերություններ են դրանք։ Գիտեք, Քարոզաշովային փուլում եւ նախագահի հետ, եւ Հրանտ Բագրատյանի հետ, եւ Ռաֆի Հովանեսյանի հետ, անգամ եթե 6 ամիս եմ եկեմ հանդիպում, նրանց ես ընկալել եմ որպես բարեկամ։ Եվ կարծում եմ նրանց կողմից նույնպես ընկալվում եմ որպես բարեկամ։ Այլ բան է, որ քաղաքականության մեջ պիտի բարեկամները այսօր ընդհանուր շահեր ունեն։ Քաղաքական բարեկամ չէ, որպես մարդ, որպես անհատ։ Մեր ընդհանուր շահը պիտի որ մեր ազգի առաջընթացը լինի։ Այդ առաջընթացի համար ես որոշակի ծրագրեր ունեմ, իրենց ծրագրերը փորձում եմ հասկանալ։ Իմ ծրագրերը արդեն մատուցվել են եւ ընդունվել հայկական քաղաքական դաշտում։ Նախկին այմականի կոչը ձեզ հարված էր, թե բարեկամական առաջ էր։ Ես այդ կոչի մասին առիթներ ունեցել եմ ասել շատ մարդկանցից, լսել եմ ոմանք ասում են նույնպես էր քեզ փառաբանում, նույնիսկ լեգենդ եւ այլ եւ այլն։ Ինքը ինձ ուղղակի չի դիմել, ես ոչ փառաբանության կարոտ ունեմ, չնայած ոչ չէ, եթե ճիշտ են գնահատական տալիս, ոչ էլ վախենում եմ հարվածներից։ Ես իրեն սրտանց մաղթել եմ բարի երթ։ Նախկին այմականներ շատ են, որ խորանանք, դուք հիմա կզարմանաք ինչքան նախկին այմականներ կան պետական համակարգում նաև, շատ-շատ։ Այո, կան, իհարկե, շատ են, եւ շատերը չեն էլ թաքցնում, որ Բարոյ Հայրիկյանը ամայացրեց մեր գրաված տեղը ԱԻՄ-ում։ Դրա համար մենք այսօր նախկին ենք կոչվում։ Ինչպես կարող եմ ես։ Ես, տեսեք, միակ կազմակերպությունն է եղել ԱԻՄ-ը, որտեղ ես մասնակցել եմ ղեկավարության ընտրություններին եւ ասել եմ, որ խնդրում եմ ինձ այն մի տվեք, որովհետեւ ես այլ պետական կարևոր գործերով եմ զբաղված կամ այլ առաքելություն ունեմ։ ԱԻՄ-ը 4 տարբեր նախագահներ է ունեցել։ Դուք դժվարությամբ կնշեք կուսակցությունների, որ իրենց գույության 25-26 տարվա ընթացքում 4 տարբեր ղեկավարներ ունենան, ընտրված ղեկավարներ։ Լավ, այսօր երկու ԱԻՄ-ական են մրցած բարեզում, դրանք տարբեր բաներ են։ Երկու, մեկ նախկին եւ ներկա։ Մեկ մարդը, գիտեք, ԱԻՄ-ը երբ ստեղծվում էր որպես բազմակուսակցական համակարգի ստեղծող կազմակերպություն։ Այդ է պատճառը, որ Քրիստոնեա դեմոկրատական միությունը ԱԻՄ-ից առանձնացավ, Հանրապետական կուսակցությունը ԱԻՄ-ից առանձնացավ։ Մենք ոչ միայն պայքարում ենք անկախ Հայաստանի համար, այլ նաեւ ժողովրդավարական, եւ հասկանում ենք, որ այդ ժողովրդավարությունը պետք է ստեղծվի ԱԻՄ-ի հիման վրա։ ԱԻՄ-ից էլի կուսակցություններ են ստեղծվել։ Մեկն էլ այդ կուսակցությունն է, որի ներկայացուցիչը այսօր փորձում է նախագահի ընտրություններին մասնակցել։ Անձամբ ինքից չի դիմել։ Լավ, իսկ եթե դիմի։ Եթե դիմի, կլսեմ մարդն ինչ ասում։ Մարդը ասում է, ավելի ճիշտ կլինի ինձ սատարել օգնել, քան ասել, որ դա իր կարծիքն է, ես էլ կմտածեմ, որքանով է դա արդարացված։ Մեծ աճիկով։ Ավարտում եք, պարոն Ներկեմ։ Մենք դրելի կանդիպենք, ասեմ ձեզ, որովհետև այս ընթացքում մենք պիտի հետևենք նախագահի թե բոլոր տեխնատուների մասնակցության այս ընտրաշավին, նաև Սիրով, ձեր այսօր վախոսքերի արժանը հավատությանը, հետո տեսնենք դուք ինչ քայլերի կդիմեք, բայց ինձ այսօր մի այլ բան էլ է հետաքրքրում։ Որն է ձեր գլխավոր ոգևորությունը այս ընտրություններում, խնդրում եմ շիտակորեն դիպուկ բարերով ասել։ Ոգևորություն։ Ոգևորության աղբյուրը որն է այս ընտրություններին մասնակցելու ձեր, եւ ինչը ձեզ թևաթափ կանի այս ընտրությունները։ Իմ շատ բարեկամներ ինձ կոչ են անում ավելի ոգևորված հանդես գալ։ Ես էլ ասում եմ, գիտեք ինչ կա, ես ավելի քան Ռաֆի Հովանեսյան։ Ես ռազմաբանակը ինչ որ ճակատամարտի չեմ առաջարկում։ Դες մարդու խառնվածքից բխող բաներ են։ Ես ասում եմ, ես եկել եմ մարդկանց հետ հանգիստ զրուցելու եւ ասելու, գիտեք, ես առանց որևէ պաշտոն ունենալու ձեզ շատ արդյունավետ ծառայել եմ, եթե պաշտոն ունենամ, ավելի արդյունավետ կծառայեմ, ու դուք դա կարող եք իմ այս խոսքերի ճշմարտացիությունը, հավաստիությունը ստուգել իմ գործերով, դրա համար մենք ընտրեցինք հավատը գործերով կարգախոսել։ Այդպես մանր մունր ոգևորող բաներ կան, օրինակ առաջ այնպես պատահեց, որ առաջինը գործերը տվեցի, այնպես պատահեց, որ առաջինն եմ այսօր եթերում հանդես գալիս։ Այդպես նախախնամությունների հավատում եք։ Դե ի վերջո Հայրիկյան ազգանունը ի՞նչ է։ Իմ ազգանունը Հայրիկյան է, չէ՞, եթե ձերը մնացականյան է, այսինքն դուք մնայուն անձնավորություն եք, ես էլ Հայրիկյան կամ սահմանադրությունը դարձավ իմ ծննդյան օրը։ Այդքան 365 օր կար, ինչի՞ գնաց պատահականորեն իմ ծննդյան օրը համընկավ։ Դրանք խորհուրդներ են, որոնց ես մեծ ուշադրություն չեմ տալիս, բայց երբ դուք ոգևորություն բառը օգտագործեցիք կամ մարդկանց հավատը, եթե դուք մտնեք Facebook-յան էջ եւ տեսնեք
մարդիկ ինչպես են գնահատում, կզգաք, որ այս մարդը իրավունք չունի ապրել ու կողքից նայել քաղաքական գործընթացներին, մանավանդ եթե ինքը եռանդ ունի, ամենայնտեղ մահմի է, մարդ մի անգամ պիտ մեռնի։ Դե ինչ, մեկնարկը տված է, մենք ձեզ բարի ճանապարհ ենք մաղթում։ Շնորհակալություն։ Այս մեկ ամսյա տքնաջան աշխատանք։ Շնորհակալ եմ։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, այսօր իմ զրուցակիցը, ԱԻՄ առաջնորդ Բարույր Հարիկյանն էր։ Հանդիպենք վաղ։